արտագանքը պարոն Սիմոնյանը Ծառուկյանը հայտարարում է, որ իշխանությունը, եթե նախկինում ասում էր 97%-ով պետք է փոխել, հիմա 100%-ի մասին է խոսում, ասում է, որ ձախողել է բոլոր ոլորտներում եւ նշում է, որ այսպես երկիրը գնում է դեպի կործանման, ինչ կարող եք ասել։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը, կառավարությունը փոխում է մի սուբյեկտ՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացինը։ Ոչ թե գործարար, ոչ թե աշխատատու, ոչ թե ինչ-որ խումբ մարդիկ, այլ փոխում է ժողովուրդը, Գագ Ծառուկյանի անձնական կարծիքն է, որը կարծում եմ հիմնված է նախկին հիշողության վրա, երբ ինքը համագործակցում էր Հանրապետական կուսակցության հետ երկար տարիների ընթացքում եւ նման այսպես ասած հայտարարություններով միգուցե ինչ որ սակարկումների, խոսակցությունների եւ ինչ որ բաների սկիզբ էր դնում, այս պարագայում սա այդ դեպքը չի։ Իսկ մնացածի հետ կապված կարծում եմ մենք շատ շուտով կտեսնենք, թե ինչ կլինի քաղաքական դաշտում, ինչ կլինի մնացած համացանցում տեղ գտած լուրերի եւ ասեկոսների հետ կապված։ Ամեն դեպքում քաղաքական երկրորդ ուժը խորհրդարանի ամենամեծ ընդդիմությունը, ընդդիմության առաջնորդը նման հայտարարություններ է անում պարոն Սիմոնյան։ Սա իշխանության համար սպասելի էր, արդյոք ակնկալվում էր, որ կլինի նման հայտարարություն եւ առհասարակ ինչ է կարծում այդ փոխելու գաղափարը իշխանության, ինչպես ասում է պարոն Ծառուկյանը, հնարավորության սահմաններում, ինչպես կարող է իրագործվել, արդյոք կար նման նախադրյալներ։ Սպասելիության հետ կապված կարող եմ ասել մի բան, որ պարոն Ծառուկյանի հայտարարությունը տալի ասել ուրախալի էր ինչ-որ չափ, որովհետև այնուամենայնիվ ինչ որ տեղի է ունենում, կարելի է կոչել կոորդինատների ճշտում քաղաքական դաշտում։ Դուք գիտեք, բազմիցս ասել ենք, հեղափոխությունը բոլորին հնարավորություն է տվել զրական կետից սկսել, ովքեր օգտվեն, կօգտվեն, ովքեր օգտվեցին, օգտվեցին, ովքեր ոչ, ոչ։ Մենք միշտ իմացել ենք, որ մեր միակ եւ ամենահուսալի դաշնակիցը դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են։ Երբևիցե իրենց չենք դավաճանել ու չենք դավաճանելու, իրենց հետ շարունակելու ենք մեր աշխատանքը։ Իսկ մնացածը ճաշակի եւ կրկնում եմ քաղաքական հիշողության ինստինկտների հարցը։ Պարոն Սիմոնյան, դուք խոսեցիք, կարծես թե ակնարկեցիք, արդյոք ձեզ ճիշտ ենք հասկացել, որ քանի որ Գագիկ Ծառուկյանի մերձավորների հետ կապված կան քրեական գործեր, Գագիկ Ծառուկյանը կարծես նման խիստ քաղաքական այսպես փորձանում դիրքորոշում որթե գրել, որպեսզի սակարկության մեջ մտնի իշխանությունների հետ, ճիշտ ենք ձեզ հասկանում։ Ես որևիցե բանի հետ կապված սակարկ այսպես ասած երկակի խոսք չասացի։ Ես ասացի շատ ուղիղ եւ կարծում եմ բոլորը, թե մեր հեռուստադիտողները, թե քաղաքական գործընկերները շատ լավ հասկանում են, թե ես ինչ եմ խոսում։ Կարծում եմ ուղղակի մի քիչ սխալ բառը այդ մեղմ եմ ասում, բայց այս իրավիճակում քաղաքական դիվիդենդներ շահելու գործընթացը այդքան էլ ճիշտ չի եւ չի մոռացվելու, որ այս իրավիճակում փորձ է արվում նման ձևով ինչ-որ բաներ անել, մնացածը կրկնում եմ, շատ մոտ ապագայում ամեն ինչ իրա տեղը կտա։ Պարոն Սիմոնյան, դուք կարծում եք այն բոլոր ուժերը, ովքեր հիմա խոսում են կառավարության դեմ, պահանջում են կառավարության վարչապետի հրաժարականը, Սերժ Սարգսյանի փեսան, Գագիկ Ծառուկյանը, հանրապետականները եւ այլն, ԱԱՑ նախկին տնօրենը, բոլորը պայմանավորվածության են հանգել, այսպես մեկ ընդհանուր ճակատով գրող կազմակերպել, այսպես ձևակերպենք կառավարության իշխանությունների դեմ։ Ես իրենց ցանկանում եմ, որ իրենք բոլորը միտեղ հավաքվեն, որովհետև տենց բոլորի համար շատ ավելի հստակ կլինի, թե ով ով է, եւ ես վստահ եմ, որ երեք հնչած այն արտահայտությունը, որ պատրաստ ենք մենք քննարկումների բոլորի հետ, իրականում չի համապատասխանում իրականությանը, որովհետև շատ տարբեր ինֆորմացիաների ձելնելով ես վստահ եմ եւ գիտեմ, որ այդ հանդիպումները արդեն տեղի են ունեցել, այդ խոսակցությունները արդեն տեղի են ունեցել, բայց նորից եմ ասում, մեր համար, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար շատ ավելի ճիշտ ու շատ ավելի լավ կլինի, որ դյուրեղացման process գնա եւ բոլորը իմանան, թե ով ով է, որովհետեւ շատ հաճախ քաղաքական process-ները ազգային ժողովում օրինակ թաքնվում են ինչ որ իրավական ձևակերպումների մեջ, որոնց մեջ մարդիկ ոչ հաճախ են խորանում,
Եվ հիմա արդեն հստակեցում կլինի, թե ով ով է։ Ես մի ճշտող հարց կներեք, նշված ուժերի միջև խոսակցություններ, բանակցություններ են ընթացել։ Այո, նշված ուժերի միջև։ Պարոն Սիմոնյան, իսկ ո՞նց պետք է դյուրեղացման գործընթացը գնա։ Երեկ Իվետա Տոնոյանը խոսել էր, որ վարչապետի խոսնակի հայտարարությունը ստեյության սպառնալիք է, որ քրեական գործեր կհարուցվեն, քրեական գործերի միջոցով են սպառնում իշխանությունը, ընդդիմությանը։ Հայաստանի Հանրապետությունում որևիցե մեկի նկատմամբ քրեական գործ քաղաքական դրդապատճառներով չի եղել, չկա ու չի կարող լինել։ Վերջի երկու տարվա անցած ճանապարհը դրա վառ ապացույցն է, եւ վերջի վերջո այսօր իշխանությանը գտնում են այն մարդիկ, որոնք եղել են քաղբան տարկյալներ, ուստի ամեն անգամ, երբ ինչ որ օրենք է խախտվում, ասել, որ սա քաղաքական հետապնդում է եւ թաքնվել քաղաքական գործ չի, այսպես ասած, դերի հետևում, եւ հակառակը հենց քրեական գործ է հարուցում սկսել, օրինակ, եթերներ մտնել, ինչ որ հայտարարություններ անել, գնալ օրինակ ինչ որ համաժողովներին ելույթ ունենալ, որ առաջ շար, որպեսի հետագայում դա արդարացնել որպես քաղաքական գործնություն, կարծում եմ Հայաստանի Հանրապետությունում այլևս որևիցե մեկին դրանով խափել չի լինի, եւ համարում եմ, խորհուրդ եմ տալիս, նման աճպարարությամբ չզբաղվել։ Քաղաքական գործիչները մնում են քաղաքական գործիչներ, հանցագործությունները մնում են հանցագործություններ։ Իսկ այդ պրոցեսը բյուրեղացման, դա ինչպես պետք է լինի, որ ասում եք։ Բյուրեղացման պրոցեսը հետեւյալն է, որ անվանենք իրեր իրենց անունով, երբ որ մարդիկ, որոնք որ քաղաքական ուժերը, որոնք որ սատարում են օրինակ, կամ կարոտում են նախկին բարքերը, կամ կարոտում են այն կարգավիճակը, այն հնարավորությունները, որոնք իրենք ունեցել են հին Հայաստանում, եւ դա թաքցնում են քաղաքական ինչ-ինչ անհամաձայնությունների ներքո, բաց է բաց սկսեն եւ սկսել են արդեն ասել, որ իրենց ուզածը այն է, ինչ եղել է անցյալում, բայց դրան վերադարձ չկա ու չի լինելու։ Այն ֆալշստարտը եւ այն ինքնախապեյությունը, որը որ այսօր տեղի է ունենում, ինձ համար անկեղծ ասած հոգու խորքում բավականին ուրախալի։ Ինչ ես գրտում, այդ բանակցություն, բայց տպտպեք։ Պարոն Սիմոնյան, Հրաչ Հակոբյանը ասում է, որ քրեական գործեր գուցե կան, որոնց մասին մենք տեղյակ չենք։ Նա նշում է նաև, որ ճանապարհը մաքրվել, ոտիտական գազ ուժերի ճանապարհը մաքրելու գործընթաց է սկսել։ Ես Հրաչ Հակոբյանի խոսնակը չեմ, հեսա Հրաչ Հակոբյանը իշնի, ես չեմ մեկնաբանում իմ գործընկերների խոսքը այն պարագայում, երբ որ դրա կարիքը չեմ տեսնում։ Հրաչ Հակոբյանը ինքնուրույն քաղաքական գործիչ է, որ աչքի է ընկել իր բավականին ակտիվ գործնեության պարլամենտում, եւ կարծում եմ Հրաչ Հակոբյանը շատ ավելի լավ կբացատրի իր ասածը, քան ես կամ դու։ Մայան, հաշվի առնելով այդ բանակցությունների կոչերը պարոն Ծառուկյանի կողմից, իշխանությունը կամ իմ քայլը առաջարկ ստացել է կամ նպատակ տեսնում է Ծառուկյանի հետ նստել, բանակցել կամ քաղաքական մյուս ուժերի հետ, ինչպես իրենք են նշում, այս կորոնավիրուսի ստեղծված իրավիճակից դուրս գալու համար կամ ելքեր գտնելու համար։ Ես ներողություն եմ խնդրում, բայց որևիցե հստակեցում չկա, թե ինչի շուրջ պետք է մենք բանակցենք եւ ում հետ։ Եթե խոսքը գնում է կորոնավիրուսի մասին, եթե խոսքը գնում է բժշկական համակարգի մասին, ապա դժվար չէ 35 րոպեանոց մոնտաժված նյութի մեջ շատ հստակ շեշտադրում անել, թե ինչի մասին է խոսքը, այլ ոչ թե խոսել ընդհանրական եւ 100%-անոց պնդումներով։ Եթե որ կլինի ինչ որ կոնկրետ առաջարկ, մենք կքննարկենք, արդյոք գտնում ենք ճիշտ։ Կրկնում եմ, դուք կարող եք ձևակերպել այդ առաջարկը։ Ձևակերպում չկա։ Արցախի, Հայաստանի, Սփյուռքի քաղաքական ուժերի, Արցախ, Հայաստան, Սփյուռք, Հայրենիք, աշխարհին խաղաղություն, աշխարհին խաղաղություն, բոլորին բերենք 3 միլիոնին բերենք տեստանենք, առանց բանանելու, նկատի ունենալու, որ չի կարելի ամեն օր բերել բոլորին տեստանել, երբ որ հստակ խոսք կլինի, երբ որ հստակ կլինի ինչի մասին է խոսքը, մենք կքննարկենք արդյոք դա ուզում ենք քննարկել, թե չենք ուզում քննարկել։ Իսկ ընդհանրական ելույթներին, որոնք կրկնում եմ, շատ կատեգորիկ եւ շատ բացարձակ ճշմարտության տրամաբանության մեջ արված են, լինում են կատեգորիկ եւ բացարձակ ճշմարտությամբ գնահատականներ եւ հակակայլեր քաղաքական առումով, բնականաբար։ Այսինքն լինելու է հայտարարություն իշխանության, ոչ, ասենք, այդպիսի հայտարարություն։ Ոչ, հայտարարություն չի լինելու, այսինքն որ կուսակցությունը
ինչ-որ բան խոսի, մենք պետք է մենք արագ դրան հայտարություն անենք, որ հենա ես խոսում եմ, իմ գործընկերները խոսում եմ, համարեք, որ դա դրա արձագանքն է, ինչի պետք է մենք դրա համար հայտարարություն անենք։ Քանի որ մեծ ուժ է, ընդդիմություն է եւ իշխանությանը նաեւ որակումներ է տալիս, ասում է, որ անպատասխանատու է։ Ես ինչո՞ւ եմ հիմա զբաղված։ Ես զբաղված եմ։ Չէ, օֆիցիալ, օֆիցիալ քաղաքական քայլեր, այն բանը, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամենամեծ ուժի ներկայացուցիչը հիմա խոսում է դրա մասին եւ բացատրում է եւ պատասխանում է, ես կարծում եմ դա այս փուլում բավարար է։ Եթե կգտնենք, որ կա ինչ-որ ավելացնելու բան կա, մենք երբևիցե դրանով չենք բարձրանում։ Սիմոնյան, դուք ասում եք, որ Բարգավաճը տարիներ շարունակ համագործակցել են հանրապետական հեղափոխությունից հետո հուշագիր եղավ, ասես ասած, Նիկոլ Փաշինյան գալիք Ծառուկյանի միջև։ Հիշում ենք նաև հարսանիքի մասնակցությունը Նիկոլ Փաշինյանի և ընտանիքի։ Բարի դրացական հարաբերություններ չեն եղել երկու ուժերի կամ նրանց առաջնորդների միջև։ Դուք քաղաքականությունը, անձնական շփումը, ինչպես նաև հետհեղափոխական փուլերը ուզում եք խառնելով իրար մի իրականություն ստեղծել, որի հետ կապված ես պետք է ձեզ մեկնաբանություն անեմ։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, բացի Հայաստանի Հանրապետության քաղաքացուց, երբևիցե մեր իշխանության մասին խոսքը, որևիցե մեկը դաշնային հարաբերություններ չի ունեցել։ Այդ եկեք ֆիքսենք եւ որևիցե մեկ անգամ դրա մասին չխոսենք։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում գտնվող երկրորդ խմբակցության ղեկավարի հրավերով ես նույնպես ճիշտ եմ համարել գտնվել նրանց անձնական միջոցառմանը եւ չեմ կարծում, որ թե պարոն Ծառուկյանը, թե ես կամ թե որևիցե մեկը պետք է հիմա մեր անձնական շփումների մասին խոսենք, որովհետեւ մենք նույն ազգային ժողովում ձեր հետ, Բարգավաճ Հայաստանի հետ, Լուսավորի հետ հաճախ նույն ճաշում ենք մեր ճաշարանը եւ խառնել այդ երկուսը կարծում եմ ճիշտ չի։ Քաղաքական գնահատականների մասին խոսելիս կարող ենք խոսել։ Շնորհակալություն։